Բարև հարգելի ժողովուրդ, դուք գտնվում եք ՄՀՊ Live ալիքում, ձեր հետ ես եմ Մհերը, ու ժողովուրդ ջան, այսօր մենք նկարում ենք մեր հերթական վիդեոն կապված տանկի օնլայն խաղի հետ։ Այսօր կնկարենք ԶԼՊ ոսկե։ Այս ԶԼՊ-ի ընթացքում կգցենք 5 հատ գոլ ու կփորձենք պայքարենք վերցնենք այդ գոլներից գոնե ինչ-որ մեկը, տեսնենք թե ինչքանով կստացվի։ Ժողովուրդ ջան, ուրեմն այս ԶԼՊ-ի երկրորդ մասի համար հավաքում ենք շատ-շատ լայքեր այս վիդեոյի տակ ու կոմենտներում գրում ենք, որ ուզում ենք դուրս գալ ԶԼՊ-ի երկրորդ մասը։ Իհարկե, եթե դուք ցանկանաք։ Այսօրվա այս սայթը մեզ տրամադրել է իմ պատպիշտիկներից մեկը։ Մերսի քեզ դրա համար, ախպերս։ Դե լավ, ժողովուրդ ջան, էլ չերկարացնեմ, տեղափոխվենք կարտա ու շարունակենք։ Գնացինք։ Так, ժողովուրդ ջան, տեղափոխվեցինք Սոլի կամս կարտա։ Նորմալ կարտա է ստվում, նես բուջուր-մուջուր։ Արժի ստեղ գոլդը գցել։ Տաքս գոլդը գցեցինք, մնում է ճարեն գոլդի տեղը։ Ամենակ ուր չգամ, օրը։ Օրը լնայք ուրդը, ժողորդ, իրանց բազա։ Չի հաստա, չի հասանք սան։ Հասանք, որ չէ, սրան ցավոք սրտի չենք հասի, ժողովուրդ ջան, այն M0-ի բախտը բերեց, իրա քթի տակներ կերավ, ու է շավտում էս իստե տոպկեց, ցավոք սրտի ստեղ չկարացին, ժողովուրդ ջան, չգիտեմ, դե լավ, ստեղ, լավ եկեք ստեղ, ժողովուրդ ջան, մի հատ եկ ցենք, այս մենք այս անգամ ուսով եմ էսի գոնը մեր է կրնի։ Հիմա նայք ինչ ենք անում, ես տիտան է թումա, մենք վրեն։ Թրնում ենք իրա վրա, դավայ։ Չէ չտացվես։ Դավայ, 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 ոնց։ Որ ոնց ես խոմ տրը կիրա, ոյ ես կու կրես։ Լավ ժողովուրդ ջան, դեստ էլ չշարնակենք, տեղափոխենք հաջորդ կարտա, համա ես խորնետես միան փոխեմ ու շարնակենք, գնացինք։ Так, եկանք կունգուր կարտա, ժողովուրդ ջան, շատ լավ կարտա է։ Դրանք ստե հոչի։ Ցավոք սա ճիշտեղ չի։ Դեն այն այդտեղ տեսանք արդեն։ Արա, այս ջագեմ մտել ժողովուրդ։ Всё, այս ջագերը գերա։ Ահա։ Ափսոս չտեսա, որ ջագեմ մտել ժողովուրդ ջան։ Դե պարզա, որ այս ջագերն էից մեկը պտի ուտեր։ Այ, լավ է։ Լավ, մյուս անգամ ուշադիր կլինեմ։ Անցանք ժողովուրդ ջան, ասեմ հաջորդ կարտա ու շարունակենք։ Տակ ժողովուրդ ջան, մենք շարունակում ենք մեր ԶԼՊ-ն։ Եկա Պերեկրոստը կարտա է, ասեմ իր ախպերս բրոսիլ արե գոլդը։ Որոշեցի դնեմ ջիկեմ M0, կարևորը մի բան կլինի։ Դավայ, դավայ։ Давай, давай. Ура. Ура, че, ժողովուրդ ջան, ես ինչ արին։ Ես ինչ կարացա ուտեմ։ Ժողովուրդ, ուտեց, մեր ախպերը մի հատ էլ է զբրոսիլ անում։ Ապրես բրատ, ուր է։ Էսա ժողովուրդ ջան գոլի տեղը։ Давай. Ես մեկին նանում եմ։ Давай. Այո, ժողովուրդ ջան, եսի ես եմ վերցնում։ Հազիվ մի հատ ԶԼՊ-ի մեջ գոնե մի հատ գոլդ կվերցնեմ։ Շնորհավորում ենք ինձ ու մեր ախպերը մի հատ էլ է գցում դզեց։ Եսի ու մի հատ է ժողովուրդ։ Եսի ոնց որ իմ ԶԼՊ-ն էր, բայց այն տղեն է գցում։ Մենք որին է թակ եկեք, այն մեկին է թակ։ Մի հատ է ժողովուրդ, ֆիկի։ Ի՞նչ գոլդը պատանում ես մեր ախպերը։ Դավայ, եսի ես եմ վերցնում, ժողովուրդ ջան։ Այո, դուզեր, շնորհավորում ենք ինձ։ Հələ տենանք այն մեկ ուրդ է, հա։ Էլի կա բաբշե գոլդ։ Դավայ, դավայ։ Շո, ոնց որ բրծավ, հա։ Ոնց որ թե հա բրծավ։ Ինչ անենք, ժողովուրդ ջան, մի հատ եկեք մենք։ Էլի ինքը գցեց։ Հենց ուզում ասեմ, մի հատ եկեք մենք գցենք։ Էլի մեր ախպերը գցեց։ Դա տեղը։ Որո, ժողովուրդ, էսա տեղը։ Բաբշե չէի տես, էդ զե։
Ora, ora, është mos për të të shingji. O, jesh ku. Dhe shak mos për të gjohur, pa që... Esh, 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 esh. Në i rakh përë. Ura, të gha. O, e linë në interë në gjohur, ki pjec. Që e qasë, e shme kini qasë. Ja te gol gjohur gjan. Prosto ishin që ka të arvun. Prosto një gol ish me lakë përëk janë gjim. Për të mu inë gjithë këpëm e shte. Lav gjohur gjan e kik anë gjithëm. Vigjon që arë në kink. Në së vërte. O të shte aftë njës nërvajnë atë. Vëllë në i kelia këtë mu. Së që ka të arvun. Sinki ma. Na i keli në interne, se e si një që ta e të. Te që gjitej vore të në interne, a zhohur. Shna vore me ngoshe me sakë vërë të nukë në riz, mësova me el gol që ka. Te ka, te që ka. Te i nëngë. La zhohur gjamja të me king. Brasit, a me shkot kiren këtu një atë. Dhe davaj të jam karam hëllem vër një ka. O rrësin që shumë shift nërë. Dhe sa që shë avur gjan shift që anëjnë të në skraku me i hëllë një gëllëknerin utej. Lave. Dhe në zbam bëhanu men. Mja të i gold. Dhe shme kito është kene shteja, e shi më nëzutem. O nej, asen kime e diktatërë hëllat që janë, të në mos për të utej. Давай, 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 если короха. Вах, жоут. Или мин деретин. Оле, сича ката, мы же мать, чем кором видео на найк, или гоут. Смек гоут, я. Айса, смек не стяга. Чем кором видео на найк, там жоут. Сича, мотелем, чем кором, или. Оле, сича ката, рвом. Ora që vëmë që më vasë po vëtëm. Ske dikov që më karëm. Ora më vasë po vëtëm. Baj, zhovër, të zvizion, artë një shkën gratë. Lav, të zhovër, gjan. A, mi kjerë pa në gjatën vizion, artë në haka përcave, që në karakëcen. Ora që shkër të arvaf. Në këste e rëkuat, e karatë sa utëm, e s'kan kohër di mes, sa vë kësër tipa, është dhe vë që në gjeli bërnëm. Dhe lav, Так, Ժողովուրդ ջան, ումնց եկանք պրամզոննա կարտա, ստեղ կկցենք եսօրվա մեր վիդյոյի վերջին գոլդը ու վիդյոն կավարտենք. Ելա գնացել եք եք, կցենք տինանք, ուզի է, գոլդիք, այհանց, տեղը տեսել էինք, ունը հով, Այ, ապտեշկա չուն էի ապսոզ ուրդյանց չէ գվերցնի, խպեցին էլի, տակ, լավ դե ժողովուրդյան, այսօրվա մեր զլպն էսքան էր, եթե ձեր դուր եկավ, լայքերը չենք մորանում, կոմենտներում է անպայման կգրեք, ուզում եք ես զլպը երկրորդ մասը տեսնեք, թե ոչ, ես անպայման կսպասեմ ձեր բոլորի կոմենտներին, այսօրվա մեր զլպն ճիշտ մի քիչ երկար տևեց, որովհետև նախորդ կարտայում ահա որ տիպի գոլդը պատերիթում եւ մի 10-ից ավել գոլդ ընկավ, որից երկու հատը ցավոք սրտի կարացա ուտեմ, այստեղ երկու հատն էլ ապան ոչինչ, կարևորը գոլդ կերանք ZLP-ում։ Դե լավ ժողովուրդ ջան, այսօր էսքան էր մեր վիդեոն, կհանդիպենք հաջորդ ZLP-ի կամ վիդեոյի ժամանակ։ Հաջողություն բոլորին։